հակառակը հաց ու դելուցեմ ու երաշտություն էր քայլեր գստերից ընդեղ ընդեղից ընդեղ ամեն տակ ու կսկսեր տա-տա-տա-տա-տա ու կնվագեր անդատ, ինքը հաճույքով իրան երբեք ստիպող չի եղել նվագել, ինքը մենակ ուղեղը երաշտություն է, ուրիշ բան ուղեղի մեջ չկա, ամբողջ օրը։ Վերցնում է հայ բանաստեղծների, գրողների, աշուղների գործերը հիմա ու դրա վրա այդ մոդանավորների վրա ինքը իր ստեղծագործությունները, երաժշտություն է գրում, դա արդեն իրոք լրիվ հայոց պատմություն է։